Զարթուցիչը իմ կարծիքով վերաբերում է առաջին հերթին իմ կնոջը, ինչու, որովհետև ես ցանկանում եմ այս ինչ որ ականատես եղա, այդ ամեն ինչը ցանկանում եմ առաջին հերթին իմ հարազատներին, իմ երեխաներին, իմ ընկերներին։ Նաև կարծում եմ, որ բոլոր հայ բիզնեսմեններին եւ այն մարդկանց, ովքեր սկսում են նոր բիզնես, խիստ անհրաժեշտ է մասնակցել այս իրադարձության, այս գիտելիքների հրաբուխին, ինչու համար, որովհետև դու սկսում ես ինքնական կազմակերպվել եւ սկսում ես դու առաջին հերթին քեզանից նախքան կանցնես քո բիզնեսը։ Շատ ափսոսում եմ, որ տարիներ շարունակ ունենալով բիզնես, կազմակերպելով այլ մարդկանց աշխատանքը, ես ինքս ունեի դրա կարիքը եւ ինքս չեմ կարողացել ճիշտ ձևով առաջին հերթին իմ ժամանակը ճիշտ կառավարել եւ իմ նպատակները ճիշտ դնել։ Ամեն մի դասը դա յուրօրինակ իրադարձություն էր եւ ինձ թվում է ոչ միայն իմ համար, այլ նաեւ այդ 100 հոգանոց դավիճանը։